Կորոնավիրուսի հետևանքով զոհերի թիվը աշխարհում գերազանցեց 2 միլիոնը, վարակակիրների թիվը հատել է 90 միլիոնի շեմը։ Մահացածների ամենամեծ թիվը Միացյալ Նահանգներում է շուրջ 390 հազար։ Մահացության թվով երկրորդ տեղում Բրազիլիան է ավելի քան 207 հազար, երրորդ տեղում Հնդկաստանը, որտեղ համաճարակը ավելի քան 150 հազար մարդու կյանք է խլել։ Կորոնավիրուսի վարակակիրների շրջանում մահերի թիվը գերազանցել է 2 միլիոնը նման ցուցանիշը համաճարակին միասնական և գլոբալ արձագանքի բացակայության հետևանք է, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։ Նշենք, որ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 263-ով, հասնելով 164,235-ի։